Ողջույն, դուք դիտում եք Տունտեղ հեռուստանախագծի աշտանային եթերաշրջանը։ Մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկերներն են Livings և Litocol ընկերությունները։ Այս եթերաշրջանում մեր գործընկերներն են Ոսկու աշխարհ բնակելի թաղամասը, Տոնյանա, Տոգաս, Տիտան, Ցիտլենդ ընկերությունները։ Ողջույն, դուք դիտում եք Տունտեղ հեռուստանախագծի աշտանային եթերաշրջանը։ Ես գտնվում եմ այս եթերաշրջանի մեր գլխավոր գործընկեր Livings ընկերության ցուցասրահում։ Մասնավորապես Կարակոլ ցուցասրահում, Սայաթ Նվագ 40 հասցեում տեղակայված զրուցելու եմ ցուցասրահի տնօրեն Եվայի հետ։ Ողջույն, Եվա։ Ողջույն, Կարեն։ Եվա, շատ ուրախ եմ, որ մեկնարկը հենց ձեր ցուցասրահում ենք անում և արդեն իսկ լավ ավանդույթ է դարձել, որ Livings-ով ենք սկսում մեր եթերաշրջանները։ Ես եւս շատ ուրախ եմ, Կարեն ջան, որ հերթական անգամ Livings-ը մասնակցում է Տունտեղ հեռուստանախագծին։ Եվ ամեն անգամ մեր համագործակցությունը մենք հաջողությամբ ավարտում ենք, ներկայացնելով հեռուստադիտողին հետաքրքիր, նորաոճ եւ բնականաբար շատ հարմարավետ ինտերիերներ։ Այո, այո, այս անգամ ավելի ինտերակտիվ հաղորդումներ են սպասում հեռուստադիտողին, լինելու են նախորդ անգամները ավելի, այսպես ասած, տեսական ինֆորմացիա էր տրամադրվում, այս անգամ ավելի գործնականում, օրինակ հաճախորդի տան կահավորում սկզնական նախնական փուլից մինչև ավարտը տեղադրումը։ Կարծում եմ շատ հետաքրքիր կլինի բոլոր նրանց համար, ովքեր նախատեսում են։ Այո, կարծում եմ շատ հետաքրքիր կլինի մեր հեռուստադիտողներին հետևել այս process-ներին, թե ինչպես է ընտրվում, հա, յուրաքանչյուր դետալ, մոդելների համադրություն, քանի որ Livings-ը միշտ խորհուրդ է տալիս տարբեր մոդելների համադրությամբ ստանալ հետաքրքիր եւ թարմ ինտերիեր, եւ կարծում եմ այս անգամ էլ նոր հավաքածուները ներկայացնելու հնարավորություն ենք ունենալու։ Այո, իհարկե, ցուցասրահը համալրվել է ամբողջովին նոր հավաքածիով, որը բոլորովին տարբերվում է եւ դիզայնով, եւ ոճով, կներկայացնենք նոր տեսականին ամբողջությամբ ցուցասրահում առկա տարբերակով հեռուստադիտողը կունենա հնարավորություն տեղում տեսնելու այդ ամենը այս դեպքում հեռուստանախագծի միջոցով եւ այնուհետեւ արդեն խանութ այցելությամբ։ Շատ լավ, կարծում եմ հեռուստադիտողները նախորդ եթերաշրջանը շատ արդեն լավատեղյակ են Կարակոլ ընկերության պատմության հետ, բայց կարծում եմ մեկ անգամ եւս կարելի է հիշեցնել ինչ ընկերություն է եւ որքան ժամանակ է որ Հայաստանում ներկայացնում եք որպես պաշտոնական գործընկեր։ Ահա, Կարակոլ ընկերությունը արդեն Հայաստանում ներկայացվում է, ներկայացված է 5-ից ավելի տարիներ։ Իդեպ այս ամռանը նշեցինք Մեծուկով 5-ամյակը, ունեին քյուրեր դրսից, Կարակոլ բրենդի բրենդ ամբասադորները եւս այստեղ էին փակ միջոցառման շրջանակներում ֆորմատով, այո, ամբողջ նոր տեսականին ներկայացվեց մեր քաղաքի լավագույն դիզայներներին եւ հենց այդ ներկայացված տեսականին արդեն իսկ արկա կամ մեր ցուցասրահում։ Այո։ Եվ առաջիկա 3 ամիսների ընթացքում մեր հանդիպումները լինելու են բավականին հաճախակի եւ կարծում եմ, որ վերջում էլ, հա, մեր վերանորոգվող բնակարանում անպայման տեղ կգտնեն Livings-ի հրաշալի մոդելները, լինի Կարակոլի, թե Living Signature-ի, որովհետեւ ինչպես եւ նախորդ անգամ, այս անգամ եւս ներկայացնում են երկու ուղությունները Livings ընկերության։ Մի փոքր ավելի ուշ կտեղափոխվենք Living Signature, տեսնենք այնտեղ ինչ նորություններ է մեզ սպասվում։ Իհարկե Միրանը մեծ ոգևորությամբ սպասում է մեզ։ Իսկ վերջում, ամփոփելով այսօրվա մեր հանդիպումը, ուզում եմ խոսել այն մասին, որ մեր հեռուստատեսողները կարող են իրենց հարցերը ուղղել ոչ միայն մեր Facebook-յան էջում, այլ նաև ձեր Facebook-յան էջերին, եւ բնականաբար մեր եթերների ընթացքում կպատասխանենք նրանց բոլոր հարցերին։ Այո, իհարկե, Կարեն ջան, հենց այս անգամ հատուկ այդ ֆորմատով հանդես գալու, այսինքն ավելի շատ շեշտադրումը արվելու է այն հաճախ տրվող հաճախորդների կողմից հարցերին, այն թեմաներին, որը ավելի է հետաքրքրում նրանց, հաճախորդին, մեզ մոտ այցելող, եւ անդրադառնալու ենք հենց այդ թեմաներին։ Իսկ հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ եթե ուզում եք իսկապես հետաքրքիր նորաոճ, շատ-շատ յուրօրինակ կահույք գտնել, կարող եք մոտենալ Սայաթ Նվագ 40, այո, հասցեում տեղակայված Livings ընկերության Կարակոլ ցուցասրահ, շրջեք երկու հարկերում էլ եւ գտնենք ձեր համար նախընտրելի կահույքը։ Նաեւ անպայման ուզում եմ հիշեցնել, որ այստեղ կարող են գտնել թե հյուրասենյակի, թե ննջարանային ճաշասենյակային ամբողջական տան կահավորման համար ամեն ինչ, եւ կահույք, եւ լուսավորություն, աքսեսուարներ, գորգեր, դեկորներ, այո, այո։ Եվ նաեւ ուզում եմ հիշեցնել հեռուստատեսողներին, որ ձեզ մոտ կարելի գտնել ոչ միայն հյուրասենյակի, այլ նաեւ
ճաշասենյակի, ննջարանային կահույք, ինտերիեր աքսեսուարներ, լուսավորության սարքեր, գորգեր, այսինքն այն ամենը, ինչը նախատեսվում է բնակարանի կահավորման, ամբողջական կահավորման համար, այո։ Դե ինչ, եւ այ ես տեղափոխվում Դավիթ Անակ փողոց, որտեղ էլ կհանդիպեմ Իրանին, կհանդիպենք։ Կհանդիպենք։ Մենք տեղափոխվում ենք Դավիթ Անհաղ 17 հասցեում տեղակայված մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր Living Signature խանութ սրա, որտեղ զրուցելու եմ խորհրդատու վաճառքի Միրանի հետ։ Ողջույն Միրան։ Ողջույն Կարեն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Միրան, շատ ուրախ եմ, որ այս եթերաշրջանում շարունակելու ենք մեր համագործակցությունը եւ հերթադիտողներին ներկայացնելու ենք ամենավորակյալ կահույքի տարատեսակ ապրանքատեսականին։ Մենք էլ ենք շատ ուրախ քեզ ողջունել մեր սրահում եւս մեկ անգամ տունտեղ հաղորդման շրջանակներում։ Այս 3 ամիսների ընթացքում շրջելու ենք սրահում, փորձելու ենք այս անգամ ավելի մանրամասն ներկայացնել կահույքի մոդելները, ներսի, դրսի, հա, հատվածներ, ինչու ոչ նաեւ, որովհետեւ հերթատեսողները միշտ անհրաժեշտություն են գտնում տեսնել, թե ինչպիսին են կահույքը նաեւ ներսի հատվածում։ Այո, շրջելու ենք, ձեզ կներկայացնեմ ընթացքում 3 նոր հավաքածուները, որով համալրվել է մեր սրահը եւ մի շարք այլ նորություններ եւս լինելու։ Շատ լավ, այսինքն ֆորմատային մի փոքր փոփոխություն ենք անելու եւ ինչպես ավանդական մեր բոլոր առաջի եթերներում մենք ներկայացնում ենք այն բրենդները, որոնց հետ համագործակցում ենք։ Ընդրում եմ ներկայացրեք Living Signature բրենդը, թեպետ անցած եթերաշրջանից վստահ եմ շատերը հիշում են եւ շատերն էլ գիտեն Living-ի մասին, բայց կարծում եմ մեկ անգամ հիշեցնելը սիրով Living Signature-ը իր տեսակի մեջ Հայաստանում առաջին նմանատիպ նախագիծն է, որը շուկային առաջարկում բացառիկ պրեմիում դասի դիզայներական կահույք։ Կահույքը բացառիկ է նրանով, որ ամբողջությամբ նախագծվում է Living Signature-ի ստեղծարարի կողմից, իսկ արտադրությունը կազմակերպվում է արտերկրում մեր վերահսկողության տակ կահույքագործ առաջատար մեր գործընկերների մոտ։ Այսինքն դիզայնի եւ որակի պատասխանատուներն ենք մենք եւ ինչպես բազմիցս նշել ենք, այնպես էլ այսօր կարող եմ նշել, որ շուկայում գնի որակի եւ դիզայնի նման համադրություն առկա չէ։ Միա նկատում եմ, որ շատ հաճախակի եք փոփոխություն կատարում հավաքածուների եւ շատ գեղեցիկ եք ներկայացնում միջոցառումների տեսքով։ Նախորդ անգամ ես ներկա եղել եմ եւ այս պայմանը հերթատեսողները դիտում են այդ գեղեցիկ միջոցառումից հատվածներ։ Իսկապես հետաքրքիր էր, որ նման կերպ եք վերաբերվում ձեր հաճախորդներին, այդպես հոգատար, հա, բավականին ուրախալի եւ կարծում եմ, որ նման ֆորմատով ներկայացնել նոր հավաքածուներ իսկապես շատ գրավիչ է։ Շնորհակալություն։ Միրան, հետաքրքիր է, հաջորդ հավաքածուն երբ եք ներկայացնելու։ Ձեզ կներկայացնենք շուտով 3 նոր հավաքածուներ, որոնք արդեն սրահում են, առկա են եւ կշրջենք եւ ինչպես նշեցիք, այլ ֆորմատով ենք արդեն ծանոթանալու, ավելի ինտերակտիվ։ Դե ի՞նչ, Միրան, կարծում եմ, որ մեր սաձողները անպայման կհետևեն մեր բոլոր հանդիպումներին եւ ցանկության դեպքում իհարկե կարող են իրենց աչքով տեսնել այս գեղեցիկ կահույքը Դավիթ Անհաղ 17 հարցում տեղակայված Living Signature ցուցասրահում։ Կհանդիպենք։ Կհանդիպենք։ Շարունակում է տունտեղ հերոսանախագիծը, մենք տեղափոխվեցինք այս եթերաշրջանի մեր մյուս գլխավոր գործընկեր Լիտոկոլ ընկերության գործարան, որտեղ շարունակելու են զրույցը տնորեն Արայի հետ։ Ողջույն Արա։ Ողջույն Արա։ Շատ ուրախ եմ, որ շարունակելու ենք համագործակցությունը եւ մեր կիսա թողած թեմաները բնականաբար քննարկելու ենք, ներկայացնելու ենք մեր հերոսադիտողների։ Այս եթերաշրջանում մենք փորձենք արդեն մեր հերոսադիտողների համար կոնկրետ լուծումներ առաջարկել, փորձենք պատասխանել նրանց շինարարության ընթացքում կամ վերանորոգման ընթացքում նրանց մոտ առաջացած հարցերին ավելի կոնկրետ, որպես օպերատիվ կերպով, այո, ամիջական կապ ունենալով հաճախորդների, հերթադիտողների հետ։ Փորձենք մեր հաղորդումով իրենց խնդիրներից որոշները լուծել։ Ես անպայման ուզում եմ հիշեցնել մեր հերթադիտողներին, որ այս պահին մենք գտնվում ենք տեխնիկական հատվածում, հա, Լիտոկոլ ընկերության, հետեւաբար եթե կողմնակի աղմուկ կամ ձայներ լսվի, ça բնական է, որովհետեւ այստեղ արտադրություն է, շին հրապարակ է եւ բնականաբար չի կարող լինել անաղմուկ։ Շարունակենք թեման, այսօր առաջարկում եմ խոսել սոսինձներից, որոնք շատ հայտնի են, հա, Լիտոկոլի կողմից ներկայացված սոսների բազմաթիվ տեսականին։ Անցած եթերաշրջանում առիթ ունեցել ենք ներկայացնել մի քանիսը, նույնիսկ փորձարկումներ են կատարել։ Այսօր ունենք ինչ-որ նորություններ, որ ներկայացնելու ենք շուկայի։ Այսօր բացի նորություններից մենք խոսենք
ոչ միայն սոսինգներից, խոսենք նաև սալիկներից, թե օրինակ որ տիպի սալիկները, որ հատվածներում են փակցվում, ինչ մեթոդով, ինչու պետք է ընտրել այս տիպի սալիկը կամ ինչու պետք է ընտրել այս տիպի սալիկի հետ համապատասխան սոսինգը։ Փորձենք, ինչպես հաղորդումը ասացի, պատասխանել մեր հերոսակողներին հետաքրքրող հարցերին, որպեսզի կարողանան իրենք այդ խորհուրդները օգտագործել իրենց վերանորոգման ընթացքում։ Այսինքն հերոսատեսային ուղեցույց կլինի այն մարդկանց համար, ովքեր ուզում են իրենք վերանորոգում կատարեն կամ այն վարպետների, որոնք թերանում են այս կամ այն հարցերում։ Ճիշտ է։ Ճիշտ ձևակերպում են։ Շատ լավ, կարծում եմ մենք կարող ենք խոսել եւ նաեւ փորձարկումներ կատարել մեզ այդ հարցում օգնելու է ով այս անգամ։ Այսօր մեզ այդ լուծումները ներկայացնելուն կօգնի Գևորգը, մեր գործընկեր, ով պրոֆեսիոնալ վարպետ է։ Այո։ Պես նաեւ սերտիֆիկացված է մեր կողմից։ Հաշալ է, կարծում եմ կարելի Գևորգից շատ բան սովորել եւ այս առաջիկա 3 ամիսների ընթացքում բազմաթիվ փորձարկումներ ենք ունենալու Գևորի եւ կարծում եմ ոչ միայն Գևորի հետ։ Այո։ Դե սկսենք։ Ողջույն Գևոր, բարի գալուստուն տեղ հերոսանախագից։ Նախ քույր տվեք ծանոթացնել ձեզ եւ մեր օգտողներին սալիկի տեսակների հետ։ Ահա։ Սալիկները լինում են հիմնականում երկու տիպի՝ ջուր կլանող կամ եւ ջուր չկլանող, հա՞։ Շատ լավ։ Իմ ձեռքում գտնվում է ջուր չկլանող սալիկը, Գևորգի ձեռքում գտնվում է ջուր կլանող սալիկը։ Որպեսզի վիզուալ փորձենք բարձրացնել, թե ջուր կլանող սալիկը ոնց է ջուրը կլանում, հիմա առաջարկում եմ ջուր ավելացնել եւ տեսնել սալիկի վրա եւ տեսնել էֆեկտը, երկուսի վրա էլ ավելացնել, տեսնել։ Շատ լավ, մինչեւ դու ավելացնում ես, ես հիշեցնեմ, որ ես հետեւելու եմ այս փոքրիկ տեսախցիկով, որպեսզի ավելի պատկերավոր լինի մերսատողների համար։ Հիմա ցուցադրենք այս սալիկը եւ ցուցադրենք նաեւ Գևորգ այս սալիկը։ Ես չեմ խանգարի քեզ, փորձեմ այստեղից նկարը հանեմ։ Պատկերացնում ենք վիզուալ երևաց, չէ՞, որ ձախ կողմի սալիկը շատ ջուր քաշեց, իսկ աջ կողմի սալիկը հնարավորինս քիչ ջուր քաշեց։ Այո։ Կախված սալիկի տեսակից անհրաժեշտ է ընտրել համապատասխան սոսինգ։ Նախ ջուր կլանող սալիկները հիմնականում օգտագործվում են ներսի տարածքներում, լոգասենյակներ, խոհանոցներ եւ այլն։ Ջուր չկլանող սալիկները հիմնականում ավելի ծանրաբեռնված վայրերում, դրսի տարածքներ, միջանցքներ, տերասաներ եւ այլն, որտեղ ծանրաբեռնվածությունը ավելի շատ է։ Սալիկների տեսակներին ծանոթանալուց հետո առաջարկում եմ ծանոթանանք սալիկների փակցման եղանակներին։ Ունենք հիմնական 3 եղանակ, խնդրենք Գևորգին, որպեսզի նա ցույց տա մեզ առաջի եղանակը, երբ սոսինձը կսվում է պատին եւ սալիկը ամրացվում։ Ես առաջարկում Գևորգը սալիկը օկի եւ գնահատենք, թե սալիկի որ մասն է սոսնձով պատված։ Եթե վիզուալ նայում ենք, մոտավորապես 75-80%-ը սոսնձով պատված է։ Ճիշտ է, կարո՞ղ։ Այո։ Ներսի տարածքների համար ըստ եվրոպական չափորիչների կամ եվրոպական նորմայի, եթե սալիկի մակերեսը ծածկված է սոսնձով 75% եւ ավել, բավարար է, որպեսզի աշխատի։ Բավարարում է եվրոպական ստանդարտներին։ Երկրորդ եղանակը սոսինձը փակում ենք սալիկին, այնուհետև կպցնում պատին։ Այս դեպքում արդեն մենք ունենք սալիկի վրա 100% թրջող ունակություն, այս պատի վրա այս դեպքում ունենք մոտավորապես 75%+ թրջող ունակություն, որը նորմալի սահմաններում է, կրկնում եմ, ներսի տարածքների համար։ Եթե սալիկապատում ենք իրականացնել դրսի տարածքներում, այս դեպքում պարտադիր է սոսինձը քել համ սալիկի վրա, համ պատին։ Փորձենք նաև այդ տարբերակը։ Խնդրենք Գևորգին նորից մեր փորձը անելու կամ արդյունքը տեսնելու համար 100% երկու դեպքում էլ ունենք սոսնձով պատված մակերես։ Սա խորհուրդ է տվում իրականացնել դրսի աշխատանքների, ինչպես նաև մեծ չափի սալիկների ու կերամոգրանիտների դեպքում։ Այո, նաև այսօր փորձարկելու ենք մեկ այլ սոսին։ Հա, սպիտակ գույնի սոսիններ, որտեղ շուկայում կան, մենք էլ ունենք մեր տեսականու մեջ սպիտակ գույնի սոսիններ, որոնք հիմնականում նախատեսված են այն դեպքերի համար, երբ պետք է օրինակ կարանյութը կամ այսպես ասած զաթիր կան լինի բազգույն,
ցանկալի է որպեսզի սոսինգը նույնպես լինի բազմին։ Խնդրենք մի հատ մեկ սալիկ էլ Գևորգը փակցնի սպիտակ սոսնձով։ Տարբերում է 80 սպիտակն այս դեպքում, 80 մոխրագույնից տարբերում է միայն գույնով։ Ընդհանրապես։ Հիմնականում 80 սպիտակը նաև խորհուրդ ենք տալիս օրինակ սպիտակ մարմարի հետ, որովհետև մարմար ունի ծակոտ կենություն և հնարավոր է այդ մոխրագույն գույնը իր մեջ ցույց տալ։ Ահա, գույնային փոփոխություն լինի, ահա ցուցադրենք։ Սա այսինքն համար, այո։ Մենք հիմա կտեսնենք սալիկը սալիկի վրա փակցնելու տարբերակը։ Այս պարագայում պետք է սոսինձը քսել շատ բարակ։ Արա, ի վերջո եկեք հասկանանք, հա, որ սոսինձը ինչի համար է նախատեսված։ Ինչպես այստեղ ներկայացած է մեր սոսինձի տեսականու 40%-ը։ Ահա։ Եթե փորձենք սրանց մասին խոսել, ես միայն 80-ը չի համար, եւ կա 50-ը, կա 17, կա 18-ը, դրանք ցե մեկակի սոսինձը նախատեսված ներսի աշխատանքների համար։ Ահա։ Ջուր կլանող սալիկների հետ, ինչպես արդեն տեսանք, չէ՞, ջուր կլանող սալիկները փորձակերտենք։ Այո, ներսի աշխատանքներում կա 18-ից 17-ը նրանով, որ նա սպիտակ գույն է։ Այսինքն, եթե մենք կարանյութը հետագայում օգտագործել ենք բաց գույնի, ցանկալի է օգտագործել սպիտակ գույնի սոսինձ։ Ահա։ Դա շատ արհեստավորներ, արպետներ նախատում են սպիտակ գույնը, որոշները մոխրագույն գույնը։ Անցնենք կաուցունին։ Կաուցունը արդեն C2 կարգի ըստ եվրոպական ստանդարտների C2 կարգի սոսինձ է, որը մի պատ ավելի բարձր է։ Էլաստիկ սոսինձ է, հատակի պատերի համար նախատեսված, հատակի պատերի հիմնականում ջուր չկլանող սալիկներ կամ կերամու գրանիտների։ Կա 50-ը, կա նույնիսկ C2 կարգի սոսինձ է, նախատեսված է ավելի մեծ ֆորմատի սալիկների համար, երբ սալիկի որոշը մի կողմ մեծը 1 մետրից, ապա մենք կաուցունի փոխարեն ընդունում ենք կայցուն։ Միջալոց կաուցուն եւ կայցուն նախատեսված են նաեւ սալիկը սալիկի վրա փակցնելու համար։ Այո, կա 55-ը ջերմակ սոսինձ է նախատեսված հիմնականում մոզաիկայի համար լողավազանային տարբեր վայրում, եւ վերջում տեսնում ենք կա 100-ը, որին կանդրադառնանք հետագա առանձին հաղորդմամբ, որտեղ կա 100-ը նախ ինքը արժանի առանձին հաղորդման եւ շատ ինֆորմացիա ունի, որը կարողանան ճիշտ հասնել մեր հասցնել այդ ինֆորմացիան մեր հեռուստադիտողներին։ Շատ լավ, անհամբեր կսպասեմ, իսկ այսօր կարծում եմ ամփոփենք այս թողարկումը։ Դե ինչ, իսկ եթե մնացին հարցեր, կարող եք ապնվել Իտոկոլ ընկերության հետ, եւ վստահ եմ, հմուտ վարպետ Գևորգը կպատասխանի բոլոր ձեր հետաքրքրող հարցերին։ Հանդիպենք։Մենք շարունակում ենք մեր այս եթերաշրջանի գործընկերներին հյուրընկալել, եւ այս պահին գտնում եմ այս եթերաշրջանի մեր նոր գործընկեր Վաղարշ Եվորտիներ կոնցեռնի հյուրընկալ գրասենյակում զրուցելու եմ փոխտնօրեն Նորայր Մարտիրոսյանի հետ։ Ողջույն, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համագործակցության առաջարկը մեր չմերժեցիք, եւ Ոսկու աշխարհ բնակելի թաղամասի ներկայացման բոլոր փուլերը այս 3 ամիսների ընթացքում արդ ենք ունենալու ներկայացնել մեր հեռուստադիտողին։ Շնորհակալություն ձեզ, որ լուսաբանելու եք մեր պրոյեկտը, նոր Մարաշի, ուրախ ենք համագործակցության համար։ Պարոն Մարտիրոսյան, տոնտեղ զանախագծի շրջանակում նոր գործընկերները ներկայացում են իրենց ընկերության պատմությունը, իսկ սկսենք այդտեղից, երբ հիմնադրվեց Վաղարշ Եվորտիներ կոնցեռնը եւ ինչ գործունեությամբ է զբաղվում։ Վաղարշ Եվորտիներ կոնցեռնը հիմնադրվել է հիմնադիր Վաղարշ Աբրահամյանի կողմից 95 թվականից։ 95 թվականից զբաղվել է ոսկու զարդերի վաճառքով, գնելով կենտրոնում հին բաղնիկի շենքը, Սենցախորնաց փողոցի վրա այդ շենքը էլ բաղնիկ հաճարել, վերակառուցելով դա առևտրի արդյունաբերական համալիրի փոքր այդ բաղնիկի տարածքից սկսված, սկսվել աստեղի գործունեությունը, աստեղի պատմությունը։ Բայց այնտեղ հերցանախագծի շրջանակում մենք անդրադարձ ենք կատարելու Վաղարշ Եվորտիներ կոնցեռնի մեկ այլ գործունեությանը, հա՞, Նոր Մարաշ թաղամասում գտնվող Ոսկու աշխարհ բնակելի թաղամասի մասին ենք խոսելու։ Ինչ նախագիծ է սա, երբ որքան ժամանակ է արդեն իրագործվում ենք։ Նախագիծը 5 բազմաբնակարան շենքերից բաղկացած բնակելի համալի թաղամաս է Նոր Մարաշում, Ոսկու աշխարհ անվանումով։
Նախագիծը ակտիվ շինարարության փուլամտել կարելի ասել 2018-19 թվականներին։ Նախատեսված 5 շենքերից մեկը մենք ավարտել ենք 21 թվականին, որտեղ արդեն բնակվում են 4 շենք, այս պահին ակտիվ շինարարության փուլում է։ Ընդհանուր համալիրում լինելու է 500-ից ավել բնակարան, եթե ավելի ճիշտ 560 բնակարան։ Մակերեսները բնակարանների շատ մեծ չեն, հաշվարկը նենց արվե բնակարանների, որ այն գումարով, որը հաճախորդը կարող է տեղ գնել բնակարան և հիպոտեկային վարկավորումով, ամսական վճարումով մարել, նույն արժեքով կարող է բնակարան վարձով վերցնել։ Հիմնական շեշտը դրա վրա է դրված, հիմնական շեշտը դրված է նոր ընտանիքների վրա, նոր կազմավորվող ընտանիքների վրա և այն սեգմենտի վրա, որ կարող է բնակարանը ուղղակի առնել շատ մեծ ներդրում չանել ու կարողանա վարձով տա, արդեն ու ինքեր փակի իր հիպոտեկային վարկավորումը։ Շատ լավ, պարոն Մարտիրոսյան, մենք առաջիկա 3 ամիսներում առիթոն ունենալու ենք այս նախագծի բոլոր, հա, շենքերի մասին առանձին խոսելու, բայց այս պահին ուզեմ խոսեմ այս բումի մասին, հա, վերջի 2 տարիների մասնավորապես մեր երկրում այսպես կառուցապատման բում է ապրում։ Ինչով է սա պայմանավորված։ Այդ պայմանավորվածը ինչով։ Հայաստանի Հանրապետությունում անկախությունից սկսած բնակ շինարարության մեծ ծավալ չի եղել, բայց բոլորի ընտանիքները մեծացել են։ Եթե նկատում եք, դուք էլ գիտեք, որ բոլորի ընտանիքներում ապրում են հայրը, մայրը, զավակները, որոնք արդեն ամուսնացած են, երեխաներ ունեն և բոլորը ապրում են մեկ ընտանիքներում։ Ինչի է դա պայմանավորված եղել։ Պայմանավորված է եղել նրա հետ, որ 10-15 տարի առաջ, որ կառուցապատումը Հայաստանում, Երևանում սկսվել է, դա եղել է միայն էլիտար թանկ կենտրոնի շրջանում, քաղաքը չի զարգացել դեպի ծառայար և ոչ հասանելի ա եղել, նաև հիպոտեկային վարկավորումը ոչ հասանելի ա եղել։ Այդ պատճառով այն մարդիկ, որոնք մեծ բյուջե չեն ունեցել, հնարավորություն չեն ունեցել բնակարան գնել։ Հիմա պետության կողմից տրված թե նույն եկամտարկի հետ վերադարձը, սուբսիդիայը, թե նույն ծրագրերը, որով պետությունը հիմա օժանդակում է բանին, շահառուներին, թե գնորդներին, շատ ակտիվանում շուկան։ Դրա հաշվին ակտիվացել է շուկան ու շատ մարդ հնարավորություն ունի այսօր բնակարանի տեր դառնալ։ Պարոն Մարտիրոսյան, նաև առաջարկում եմ խոսել փոփոխությունների մասին, հա, տպավորություն է, որ եթե մի քանի տարի առաջ, ինչպես նշեցիք, էլիտար թաղամասերում էին միայն կառուցվում, այսօր ամենուրեք են, հա, կառուցվում և անհասկանալի է դառնում արդեն գնահատելու ճիշտ տարբերակը որակի որակել եւ անվորակ շենքերի, ինչպես կարելի է առասարակ հասկանալ այս ամենը։ Առասարակ ես համոզված կարող եմ ձեզ ասել, որ անվորակ կառուցապատման կամ անվորակ շինարարության մասին խոսել Երևանում չի կարելի ու դա հնարավոր չի։ Ահա։ Առաջինը վերահսկող մարմինները են կարգեն վերահսկում, որ դա չլինի։ Երկրորդը, ես շատ երկար տարիներ շինարարության մեջ լինելով համ համոզված եմ, համ տեսնում եմ, որ շինարարությունով զբաղվող, բնակելի շինարարությունով, բնականա շինարարությունով զբաղվող մեր շինարարների գրեթե կարելի ասել մեծ մասը բարեխիղճ շինարարներ են։ Հայաստանում մենք չենք հանդիպել, ես անձամբ չեմ հանդիպել տենց որ անբարեխիղճ վատ որակի սարքեն։ Դա արդեն, դեք ոնց է, տարբերությունները թաղամասերի կամ շենքերի արդեն իր ֆունկցիոնալ լինելու մեջ է, իր տեղադիրքի մեջ է, իր արժեքի մեջ է, նախագծի լավ ու վատ կամ ինձ կամ ձեզ հարմար լինելու մեջ է, կոնկուրենցիան զուտ դրա մեջ է, որակական առումով բոլորին է լավն է։ Իսկ դուր է գալի ձեր տրամադրվածությունը, պարոն Մարտիրոսյան, առաջարկում եմ մյուս թողարկման ընթացքում արդեն առանցին զրուցել, հա, ոսկու աշխարհ բնակելի թաղամասի շենքերի մասին, ինչ առավելություններ ունեն հենց ձեր կողմից կառուցված շենքերը, և նաև կխոսենք նաև քաղաքականության մասին, որը տպավորություն է, որ անընդմեջ միայն աճում է։ Շնորհակալություն։ Ուրախ կլինեմ ձեզ, շնորհակալ եմ։ Կհանդիպենք։ Մենք շարունակում ենք ծանոթանալ այս եթերաշրջանի մեր գործընկերների հետ, և այս պահին ես գտնում եմ մեր այս եթերաշրջանի էլեկտրական ապրանքատեսականի ներկայացնող ընկերության, Տիտան ընկերության գործարանում, և զրուցելու եմ փոխտնօրեն Կարեն Մովսիսյանի հետ։ Ողջույն, Կարեն։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ։
Կարեն, կարծում եմ բոլորը տեղյակ են Տիտանի մասին, բայց այս տարիների ընթացքում Տիտանը անընդհատ հարմեցնում է իր ապրանքատեսականին եւ կարծում եմ առաջացում կա, որպեսզի մեր հերոստատողները ծանոթանան նորությունների հետ։ Բայց այս ամենի մասին խոսելու ենք առաջիկա 3 ամիսների ընթացքում։ Այսօր, ինչպես եւ բոլոր մեր գործընկերների հետ, առաջարկում եմ խոսել Տիտան ընկերության պատմության մասին, քանի որ Տիտանը ունի շատ երկար տարիների պատմություն եւ շատ հետաքրքիր պատմություն, խնդրում եմ ներկայացրեք։ Ներկայացնեմ, ուրեմն Տիտանը ընկերությունը ստեղծվել է 1988 թվականին, այն ժամանակ Տիտան կոոպերատիվ անունով, արտադրել է սանրեր, կանանց սանրեր եւ արևային ակնոցներ կանանց եւ տղամարդկանց համար, որը սովետի այդ դիֆիցիտի ժամանակ շատ ակտուալ շատ հետաքրքիր է, կարծում եմ մեր ստատողների համար բացահայտում էր այս ամենը։ Եվ տենց հետո երեկայի փլուզումից հետո արդեն ոնց որ ի հայտ եկան նոր պահանջներ, կային մարդիկ, որոնք արդեն զբաղվում էին շինարարությամբ եւ այլն, եւ առաջարկ եղավ սկսել արտադրել բաժանարար տուփեր, որը այն ժամանակ այդքան չէր առաքվում, քանի որ սահմանները փակ էին եւ այլն, այո։ Եվ սկսեցինք արտադրությունը մեկ տեղանոց սովորական մոնտաժային տուփից, որը մինչև այսօր օգտագործվում է։ Եվ տենց կամաց-կամաց 98 թվականից սկսվեց տուփերի արտադրությունը, 2000 թվականին սկսվեց արտադրությունը այդ էլեկտրատեղակայման սաղքերի ամենամեծ առաջին սերիան, որը 2000 թվականից մինչ այսօր արտադրվում է։ Փորձում ենք որակը բացի նրանից, որ պահենք նույնը, նույնիսկ լավացնենք։ Կարեն, նկատում եմ, որ վերջի տարիներին շատ մրցակից եք դարձել դիզայնի առումով, որովհետև եթե սկզբում երևի թե շեշտադրված որակի վրա էր այսպես ամեն ինչ դրվում, այսօր նաև դիզայնի առումով շատ բազմազան եք, եւ նկատում եմ, որ հնարավոր է պատվիրել, հա, յուրաքանչյուր գույնի, չգիտեմ, այլ ամբայլ տարբերակով վարդակներ, անջատիչներ։ Այո, մենք համագործակցելով դիզայներների հետ, նրանք ասին, որ շատ մեծ պահանջարկ կա, քանի որ մենք սիրում ենք մեր տները գեղեցիկ վերանորոգել, շատ մարդիկ ցանկանում են, որ ենթադրենք պաստառների կամ դռների կամ կահույքի գույնը համապատասխանեն նաև մնացած դետալների հետ, եւ կարամ ասեմ, որ երևի թե մենք միակն ենք աշխարհում արտադրողներից, ով անհատական պատվերով պատրաստում է դետալներ, էլեկտրատեղակայման սաղքեր, որոնք ներկվում են, փչվում են ձեր նախընտրած տեղում, հենց այստեղ, այո։ Եվ ցանկացած մարդ, ով ինչ-որ հատուկ գույնային ցանկություն ունի, նախասիրություններ ունի, այո, կարող է փորձարկումներ անել, այո։ Այո, անում ենք, մարդիկ տեղադրում են, շատ գեղեցիկ է ստացվում, նույնիսկ մեր եթե չեմ սխալվում, Facebook-ի էջում էլ այնտեղ կա հաճախորդներ, ովքեր որ տեղադրել են, շնորհակալական խոսքով նկարած։ Կարեն, այս ամենի մասին իհարկե շատ ժամանակ ենք ունենալու զրուցել, բայց ամփոփելով մեր այս առաջի թողարկումը, մեր աշնան եթերաշրջանի առաջի թողարկումը Տիտան ընկերության հետ, ուզում եմ խոսել Տիտան ընկերության այս տարվա հա նորույթներից։ Նույնիսկ նկատել է, որ նյութի փոփոխություն է կարել, եւ արդյոք սպասում է էլ ավելի հետաքրքիր նորություններ եկող տարի։ Այս տարի մենք որոշակի նոր բաներ էլի շուկայի պահանջարկից ելնելով, օրինակ մեծ պահանջարկ կա երկարաձգիչների, ռուսերեն ասեմ, ուդլինիցի, պարզ լինի։ Ինչպես ընդուված ասա, երկարացման լարեր, երկարացման, երկարաձգիչ, ինքը այդպես է կոչվում, էլի մեր գործընկերները, որոնք որ ներմուծում են շինարարության մեջ, ասեմ, որ պահանջակ կա երկարաձգիչի, լավ, և մենք պատրաստեցինք, այս տարի շուկա հանեցինք երկարաձգիչ, որը որ շատ բարձր ռեզոլյուցիայի դիմանում է, այնպես որ մյուս տարի ինչ-որ նոր բաներ կմտածենք անպայման։ Հրաշալի է։ Եվ կարծում եմ, ինչպես մյուս ապրանքատեսականների դեպքում, նոր ապրանքներն էլ կընդունվեն, կսիրվեն եւ կդառնան որակի ցուցանիշ։ Հույս ունենանք, հույս ունենանք հայկական շուկայում։ Կարեն, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ես շնորհակեմ հանդիպել մեր մյուս գործընկերներին, իսկ ես հետ կհանդիպեմ հաջորդ թողարկման ընթացքում։ Շնորհակալություն։ Առայժմ։Մեր առաջի թողարկման ընթացքում այցելեցինք այս եթերաշրջանում վերանորոգվող բնակարան։ Յուրաքանչյուր մեր թողարկման ընթացքում մենք կցուցադրենք վերանորոգման բոլոր փուլերը։
իսկ վերջում հուսանք կցուցադրենք ամբողջական վերանորոգված եւ կահավորված բնակարանը։ Շարունակում ենք ծանոթանալ այս եթերաշրջանի մեր նոր գործընկերների հետ։ Այս պահին գտնում եմ մեր նոր գործընկեր Սիդենտ ընկերության ցուցասրահում զրուցելու եմ ցուցասրահի մենեջեր Շաքի հետ։ Ողջույն Շաքի։ Ողջույն Կարեն։ Բարի գալուստուն տեղ հերոստանախագից։ Վերջապես մենք համագործակցելու ենք։ Մենք նույնպես ուրախ ենք ձեզ տեսնել մեր խանութում։ Կարծում եմ մեզ շատ հետաքրքիր եւ նոր բացահայտումներով լի եթերաշրջան է սպասում։ Վստահ եմ, որ այս 3 ամիսների ընթացքում ներկայացնելու ենք ձեր ամենահետաքրքիր ապրանքները, ինչու եմ ասում ամենահետաքրքիր, որովհետեւ քաղաքում ամենտեղ հնարավոր է տեսնել բազմաթիվ սրճարաններում, ռեստորանային համալիներում, հյուրանոցներում հենց ձեր կոմիս ներկայացված բարձրակապիկը։ Եվ իհարկե, ինչպես ավանդույթն է, մեր յուրաքանչյուր առաջնորդական ժամանակ մենք ներկայացնում ենք այն գործընկերների պատմությունը, որոնց հետ համագործակցելու ենք, եկեք խոսենք Սիդենտ ընկերության պատմության մասին։ Երբ է հիմնադրվել, ինչպես, ում կողմից։ Սիրով։ Սիդենտ ընկերությունը Հայաստանում հիմնադրվել է 2020 թվականից։ Իհարկե, Սիդենտը հանդիսանում է Նազարի գործարանի ներկայացուցիչը, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, որը Իրանում է գտնվում։ Այո, գործարանը Իրանում է գտնվում եւ Իրանի խոշորագույն կահույք արտադրող, մասնագիտացված կահույք արտադրող գործարանն է։ Այն հիմնադրվել է 1959 թվականին։ Իհարկե, գործունեության առաջի տարիներին արտադրվել է միայն մետաղական մահճակալներ, կախիչներ, օրորոցներ։ Հետագայում գործարանը ընդլայնվել է եւ անցել է լայնածավալ այլ կահույքի արտադրանքին, եւ 1970-ական թվականներին արդեն ցուցաբերած բարձր որակի եւ համբավի շնորհիվ դառնում է բրենդ, հենց իր անուն, եւ մասնագիտացված կահույքի արտադրությանն է անցնում, մասնավորապես աթոռների արտադրության։ Շաքե, այսօր Սիդենտ ընկերությունը Հայաստանում, հա, կարող ենք ասել, որ միակ խոշոր մասնագիտացված հորեկակարգ ներկայացնող ընկերություններից է, որը առաջարկում է գրեթե ամեն տեսակ կահույք, ռեստորանային համալիրների, սրճարանների և այլ, հա, գրասենյակային տարածքների համար։ Շատ բազմազան է կահույքը։ Ես ավելացնեմ, որ մենք բացառիկ ենք, բացային, որ մասնագիտացված կահույք է տարբեր ոլորտների համար, ոչ միայն հորեկա ոլորտի, որն իր մեջ ներառում է հյուրանոց, ռեստորան, սրճարան, բնակավարները։ Մենք ունենք նաև կահույք, որոնք նախատեսված են մարզադաշտերի համար, ուսումնական կենտրոնների համար, այո, կրթական համալիրներ, կրթական հաստատությունների համար, դա եւս ունենք։ Եվ բացառիկության եւս մի հատկանիշը նաեւ մեր, որ ցանկացած մտահղացում մեր պատվիրատուի դիզայներին մեր գործարանի շնորհիվ կարող է իրականություն դառնալ, այսինքն կարող են ընտրել աթոռ եւ աթոռի կմախք, այսպես ասեմ, եւ ընտրեն ինչ նյութից լինի, ինչ գույն լինի, ինչ կտորով լինի, չափերը իհարկե ոչ բոլոր դեպքերում է հնարավոր փոփոխել կամ ստանդարտներ, եթե խոսքը չի վերաբերում բարի աթոռներին, որովհետեւ բարի աթոռների դեպքում եւս կան ստանդարտներ։ Այդ դեպքում, այո, բարձրությունը կարող է փոփոխվել մեր գործարանի տարբերակով։ Շաքե, 3 ամիսների ընթացքում խոսելու ենք բազմաթիվ թեմաներից, բնականաբար նաև հորեկակաուքի առանձնահատկություններից մանրամասն կզրուցենք, բայց այս պահին ուզում եմ հարցնել նաև գնային, հա, քաղաքականության մասին, ինչու հենց առաջի մեր թվարկման ընթացքում, որովհետև Սիդենտ ընկերությունը շատ արագ ճանաչելի եւ սիրված դարձավ դիզայներների կողմից, այս մաչելի, հա, գնային քաղաքականության համար։ Մեզ մոտ տեսականին այնքան բազմազան է, որ գները եւս տարբեր են։ Մենք ունենք ամենամաչելից միջինից բարձր գնային արժեք ունեցող ապրանքներ, բայց ամենակարևորն այն է, որ նույնիսկ ամենամաչելի տարբերակը մեզ մոտ որակապես շատ բարձր մակարդակի վրա է, այո, եւ կապ չունի պատվիրատուն հաճախորդը ինչպիսի բյուջե ունի, հաստատ մեր տեսականու մեջ կգտնի իրեն հարմար, այո, ինչ էլ չգտնի կարող է պատվիրել, եւ քանի որ արտադրող ընկերությունը մոտ է,
առաքումը շատ արագ է կազմակերպում։ Այո, ինչպես գիտեք Իրանը, եւ առաքման հարցերն էլ կարելի ասել շատ արագ են կազմակերպում, կախված մոդելի տեսակից հիմնականում 1 ամսվա ընթացքում հասցնում ենք մատակարարել։ Իհարկե կան մոդելներ, որոնց միայն պատրաստումը 25 օր է տևում, փայտյա հատուկ աթոռների մոդելներ կան։ Դրանց դեպքում 30 աշխատանքային օրվա ընթացքում ենք հիմնականում հասցնում։ Շաքե, շնորհակալություն, կարծում եմ։ Ձեզ նույնպես։ Առաջիկա ամիսներում բազմաթիվ արդեն ունենալու ենք շփվելու եւ զրուցելու Սիտենտ ընկերության, որը ի դեպ գտնվում է Սայատնովա 40 հասցեում։ Հասցեում։ Շնորհակալություն, կանդիպենք։ Ձեզ նույնպես։ Դուք շարունակում եք դիտել հայկական եթերի ամենադիզայներական հեռուստանախագիծը։ Մենք գտնվում ենք մեր այս եթերաշրջանի գործընկեր Տոնյանյա Աֆրանկանիշի ցուցասրահներից մեկում զրուցելու ենք վաճառքի խորհրդատու Դիանա Էդվորդսյան։ Բարևձեզ։ Դրան առաջիկա 3 ամիսներին մանրամասը ներկայացնելու ենք աշխարհաչափ այս բրենդի ապրանքատեսականին, որի պաշտոնական ներկայացուցիչը դուք եք Հայաստանում, եւ բնականաբար, ինչպես ավանդական, մենք մեր բոլոր եթերաշրջանն ենք սկսում ենք պատմությունից։ Ինչպես եթ է հիմնադրվել այս ապրանքանիշը։ Տոնյանան իտալական բրենդ է, հիմնադրվել է 1775 թվականին, գործունեությունը սկսել է կավագործությունից, այնուհետև մասնագիտացել է կերամիկական արդյունաբերության մեջ։ 1989 թվականին համագործակցելով Անդրեա Ֆոնտեբասոյի հետ ավելի ճանաչելություն է ձեռք բերել ամբողջ աշխարհում։ Տոնյանան ընկերությունը ամբողջ աշխարհում ճանաչվել է լավագույն խոշորագույն ընկերություններից մեկը։ Ցույց տուր ավերացնեմ, որ եթե չեմ սխալվում 21900, հա, ամբողջ աշխարհում, այո, Տոնյանա ներկայացված է 21800 խանութ սրահներում եւ տարեկան վաճառում է 25 միլիոնից ավելի ապրանքատեսականի։ Ահա, իսկապես խոշորագույն ընկերություն, եւ շատ հաճելի էր, որ մոտորերս հանդիպեցինք այս ընկերության հիմնադրին, հյուրընկալել էինք ձեր խանութ սրահում, հանդիպում ունեցանք, հարցազրույց արեցինք, իշել առաջարկում եմ մի փոքր ընդմիջել մեր զրույցը եւ լսել նրա ողջունի խոսքը մեր հերոսադիտողներին։ So, Tonyan history starts from 1760. Տոնյանա անկերության պատմությունը սկսվում է դեռևս 1760-ական թվականներից։ Իսկ կերամիկական արտադրանքի ներկայիս ընկերությունը գործում է 1946 թվականից։ Այն արագորեն զարգացավ, մասնավորապես Անդրեա Ֆոնտեբասայի բրենդով։ Այն դարձավ Իտալիայում խոշոր արտադրողներից մեկ, իսկ հետագայում նաև աշխարհում կերամիկական իրերի արտադրության շուկայում անվիճելի առաջատարերից մեկը։ Այսօր ընկերությունը հայտնի է ոչ միայն Եվրոպայում, այլ նաև աշխարհի շատ այլ երկրներում։ Բոլորը գիտեն իտալական դիզայնի առավելությունների մասին։ Մեր ընկերությունը նույնպես մեծ ուշադրություն է դարձնում դիզայնին, եւ մեր սեփական դիզայներական մեծ թիմը մշտապես նախագծում եւ ներկայացնում է նոր հավաքածուներ, որոնք այդքան սիրված են բոլորի կողմից։ Մենք նաեւ համագործակցում ենք այլ երկրների դիզայներների հետ, որպեսզի ապահովենք մշակութային այլ ազդեցությունների ներկայությունը մեր արտադրանքի համար։ Հայաստանի հետ մեր համագործակցությունը սկսվել է մի քանի տարի առաջ, եւ մենք տեսնում ենք մեծ պոտենցիալ զարգացման համար։ Ինչպես նաեւ ես կարծում եմ, որ հայ եւ իտալացի հաճախորդները ունեն որոշակի նմանություններ, թեպետ հայ հաճախորդները ավելի շատ նախապատվություն են տալիս դասական ոճի ապրանքներին։ Buona fortuna a questo bellissimo paese che è l'Armenia. Հաջողություն եմ մաղթում բոլորիդ։ Ձեզ վերադարձանք տաղավար, իհարկե շատ հետաքրքիր է լսել այս ընկերության պատմությունը, եւ կրկնակի հաճելի է, որ Հայաստանում մենք հնարավորություն ունենք, հա, հենց այս ապրանքանիշի խանութ սրահներում վայելել, գնումներ կատարել այս տեսակ գեղեցիկ եւ որակյալ ապրանքները։ Առաջիկա մեր եթերներում խոսելու ենք տարբեր տեսակներից, հա, որովհետեւ Տոնյանա բրենդը ներկայացնում է սպաս, դեկորներ, այլնի։ Նաև Տոնյանա բրենդը ներկայացնում է դեկորների բավականին մեծ տեսականի, ռեստորանային սպասք, որը որ հենց հատուկ նախատեսված է հորեկա ոլորտի համար։ Ունենք նաև բավականին մեծ տեսականի, որը որ բրենդը հենց երաշխիք է տալիս 5 տարվա, եւ ունի շատ բարձր դիմացկունություն քերվածքներից, խազերից, բծերից, ու նաև ցանկացած անհատական պատվեր կարողանում ենք սեղ ժամանակահատվածներում կատարել։ Հրաշալի է։ Առաջարկ
հարկում եմ ուզի եթերում խոսել, թե ինչու հենց ընտրեցիք Տոնյանյան, երբ է հիմնադրվել և ինչպես սկսվեց համագործակցությունը այս ընկերության հետ։ Իսկ այսօր ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք։ Դուք շարունակում եք դիտել Տունտեղ հեռուստանախագծի աշնանային եթերաշրջանի առաջին թողարկումը, իսկ մենք այս պահին գտնվում ենք մեր այս եթերաշրջանի գործընկեր Տոգաս ընկերությունում։ Կարծում եմ անցած եթերաշրջանից դուք շատ լավ ծանոթ եք այս ընկերության հրաշալի ապրանքներին, զրուցելու ենք տնորեն Մարիամի հետ։ Ողջույն Մարիամ։ Բարև Կարեն ջան։ Շատ ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք, աշուն է, անելիքները շատ են, տոներն էլ մոտենում են և բնականաբար Տոգաս ընկերությունն էլ բազմաթիվ նորություններով է հանդես գալիս։ Ահա, մենք էլ շատ ուրախ ենք, Կարեն ջան, կրկին մասնակցելու նախագծին, և ոնց նշեցիր, աշնան տոները մոտենում են և գալիք նոր տարին, և Տոգաս ընկերությունը, ինչպես միշտ, տարին երկու անգամ գարուն ամառ և աշուն ձմեռ հավաքածուներով է ներկայանում նոր, ահա։ Այո, մենք ինչպես գիտես, ամեն ամիս ունենք նորույթներ, և նոր տարուն ավելի մոտիկ ունենալու ենք և ամանորյա սպասք և նվերներ և նորույթներ, դեկորներ, բազմաթիվ, այո, աքսեսուարներ, իհարկե անպայման կունենանք տոնական, այսպես տրամադրություն, ինտերիերի ամբողջությամբ կապալով և հաղորդման շրջանակներում մենք ցուցադրենք ինչպես ձևավորել այս տարվա տենդենսներով նոր տարվա նվերները և մատուցել ձեր սիրելիներին։ Հրաշալի է։ Մարիամ, առաջարկում եմ վերհիշել Տոգաս ընկերության պատմությունը, որովհետև վստահ եմ կգտնվեն որոշ հրստատոներ, որոնք մոռացել են կամ չեն դիտել այդ հաղորդումը։ Կներկայացնեք Տոգաս ընկերությունը, երբ է ստեղծվել, որ երկրում և առհասարակ այս ընկերության անցած ճանապարհը։ Սիրով, Տոգասը, ինչպես գիտեք, հունական բրենդ է, ստեղծվել է 1926 թվականին Տոգաս ընտանիքի կողմից, պապը հիմա թորն է ղեկավարում, Կոստաս Տոգասը, Տոգասը ներկայացված է մոտ 16 երկրում արդեն, այս տարի եւս 4 երկիր միացավ, այո, Ավստրիան, Իսպանիան, Պորտուգալիան, Անգլիան, և ինչպես գիտեք, կա Ամերիկայում, Էմիրատներում, շուտով կբացվի Սաուդյան Արաբիայում և իհարկե Հայաստանում 2016 թվականից գործում է, այո, երկու խանութսրաներով, ցուցասրաներով, այո, մեկը Տաշիր Սթրիթ հյուսիսային պողոտա և Դալմա Գարդեն Մոլում։ Տոգասը արտադրում է և վաճառում է տան տեքստիլ, բարդ, վերմակ, սպիտակեղեն, սպիտակեղենը մեր այցեքարտն է, դա մեր, ոնց ասեմ, պարծանքն է, որտեվ այդպիսի դիզայնից սկսած, առաջի քայլից ամեն ինչը Տոգաս ընկերությունն է նախագծում, ես ստեղծում, ըստ դիզայնի ստեղծվում է կտորը, հետագայում կարվում է տեքստիլը, պատկերները և ամեն ինչը, և համապատասխան իրան ստեղծվում է հավաքածուն, այսինքն տան հագուստը, և իսկապես շատ հեշտ է, երբ հավաքածուն պատրաստ է, կարելի համադրել, այո, դուք կարող եք գաք և հավաքեք ամբողջական ձեր ինտերիերը, ձևավորեք, երկար ժամանակը պահանջի, եթե սկսես ինքդ ինչ-որ նոր հավաքածու ստեղծել։ Շատ հաճախ լինում են դեպքեր, որ հաճախորդը գալիս է, ինչ-որ մի բան գնաց և ուզում է համապատասխան, իսկ մեզ մոտ այդ խնդիրը չկա։ Մարիամ, նաև ուզում եմ խոսել մի շատ հաճելի նորության մասին, փոփոխության մասին, նկատելի է, որ բավականին լուրջ գներ են այսպես նվազել խանութում, ինչի հետ է դա պայմանավորված և արդյոք սա նոր քաղաքականություն է Տոգաս ընկերության։ Այո, մեր մոտ կուրսի տատանումների հետ կապված գնիչեցում է, և նորույթը այն է, որ Տոգասը սկսել է արտադրել իր ապրանքներ, որոնք ավելի մատչելի են դարձել, ու յուրաքանչյուր հաճախորդ սեգմենտի համար, այո, այո, մենք ունենք ապրանքներ, ասենք տատանումը շատ մեծ է, ասենք օրինակ կարող եմ վերեմ, բարձերը մեզ մոտ 20,000-ից մինչև 300,000, այո, մոտ 40 տեսակի բարձ ունենք, իսկ
հույսով եմ, որ ամեն հաճախորդ կարող է գտնել իր համապատասխան ապրանքը։ Բայց վստահ եմ, հիմա ձեր ասածը բավականին բուրն արձագանք է առաջացնում մեր որոշ հերոսատեոների մոտ, կբացատրեք, օրինակ, ինչով է պայմանավորված։ Ես գիտեմ, բայց ուզում եմ նրանք էլ իմանան այսքան բարձր արժեք հա մաքսիմալ։ Նայեք, գնի գինը դա չի պայմանավորում որակը։ Մեզ մոտ բոլոր ապրանքները որակյալ են։ Սուտ նյութերի, հումքի ընտրությունն է, այո։ Իսկ գնիչեցումը նաև կախված է այն բանից, որ տոգսը օգտագործում է նոր ինովատիվ տեխնոլոգիաներով, որոնք թույլ են տալիս իջեցնել ապրանքի գինը, որը ստանում են ավստրալիական ևկալիպտի ծառից, սենսոտեքս է կոչվում, և մենք օգտագործում ենք մեր անկողնային սպիտակեղենների մեջ։ Մարիամ, այս եթերաշրջանում մենք ֆորմատային փոփոխություն ենք արել, և մեր հանդիպումները թեպետ ավելի քիչ կլինեն, բայց հերոսատեղները առիթ կունենան ծանոթանալ ավելի մոտիկի ստոգաս ընկերության հրաշալի ապրանքատեսականուն։ Ես էլ հույս ունեմ, որ դա այդպես կլինի։ Կհանդիպենք։